Բարև սիրելիներ, այսօր միասին կպատրաստենք կաթնահունց կամ ինչպես սովորաբար ասում են կուլիչ։ Ինչ է մեզ պետք կուլիչ պատրաստելու համար։ 5 բաժակ ալյուր, 150 գրամ կաթ, 4 ձու, որից մեկը պիտի օգտագործենք վրան քսելու համար, 100 գրամ շաքարի փոշի, կարագ 4 օնց կամ 113 գրամ, չամիչ, չիր, այստեղ ինձ մոտ ծիրանի չիր է, դուք կարող եք փոփոխության ենթարկել, մի պտղունց աղ, վանիլին, ընկույզ և 7 գրամ չոր խմորիչ։ Գոլ կաթը լցնում ենք մի քիչ խորը ամանի մեջ, սկզբում կլցնենք շաքարավազը, 1 ճաշի գդալ, հետո խմորիչը, և այսպես մի 2-3 ճաշի գդալ ալյուր, թեթև կխառնենք, որպեսզի ալյուրը լուծվի։ Արդեն ես ալյուրը մաղել եմ, անպայման մաղեք, որպեսզի ավելի հաջող ստացվի խմորը։ Հիմա բերանը կփակեմ, մինչև բարձրանա, իսկ այդ ընթացքում կհարենք ձուն։ Ես արդեն կոտրեցի ձուն, մեզ պետք է 2 ձվի դեղնուցը և 1 ձուն ամբողջական, շաքարի փոշին ամբողջությամբ լցնում ենք։ Շաքարի փոշին ավելի հեշտ է հալվում, դրա համար օգտագործում ենք շաքարի փոշի։ Աշխատում ենք արագ-արագ հարել։ Ավելացնում ենք կես թեյ գդալ աղ, վանիլինը, նորից ենք խառնում։ Ինքը չի սպիտակում, բայց կարծես փրփրած լինի։ Նշանակում է պատրաստ է։ Հիմա տեսնենք ինչ վիճակում է մեր խմորիչը։ Սա էլ է պատրաստ, արդեն կավելացնենք, նորից խառնում ենք և կամաց-կամաց ալյուրը ավելացնում ենք։ Քանի որ արդեն դժվարանում է հարիչով խառնելը, փոխում ենք փայտե գդալով։ Հիմա ժամանակն է, որ պիտի կարագը օգտագործենք։ Ձեռքերը կարգապատում ենք և սկսում ենք խառնել։ Այս ընթացքը կոչվում է հունցել, քանի որ խմորը կաթով է, դրա համար էլ այս խմորը կոչվում է կաթնահունց։ Երբ որ համոզվեցինք կարագ չկա, նորից ենք կարագից մի քիչ վերցնում, տարածում ենք ձեռքերի վրա, նորից սկսում ենք հունցել։ Մնաց ընդամենը վերջին կարագը։ Տեսեք, այսպիսի խմոր պիտի ստացվի ձեզ մոտ։ Ձեռքերը մի փոքր ձեթոտում ենք, մեր ամանի շուրջը տարածում ենք, մի քիչ քսում ենք մեր խմորի վրա, խմորը շրջում ենք, մի քիչ էլ քսում ենք վրան։ Թողնում ենք խոհանոցում հանգստանա 1.5-ից 2 ժամ։ Ահա մեր խմորը այսպիսի տեսք ունի։ Հիմա էլ չեմ գնդի, միանգամից գրտնակով կբացեմ։
Մեզ ալյուր պետք չի լինելու։ Շատ չենք սեղմում, որպեսզի խմորը տախտակին չկպնի։ Շատ զգուշությամբ, թեթև, ուղղանկյուն տեսք պիտի ստանանք։ Վերցնում ենք չամիչը, ուղիղ կեսը լցնում ենք մեր խմորի վրա։ Ես ծիրանաչի եմ դնում, դուք կարող եք փոխել, ինչ որ ցանկանում եք, դա կարող եք դնել։ Հիմա ընկույզի կեսը կլցնենք։ Ինչպես ասացի, ընկույզը արդեն դարչինապատված է։ Հիմա պիտի ռուլետաձև փաթաթենք։ Շատ չենք սեղմում։ Առանց սեղմելու հանգիստ ինքը գալիս է, որովհետև շատ փափուկ խմոր է եւ հեշտ է ստացվել։ Գալը։ Մի քիչ էլ ձեռքով ենք ձգում։ Ինչքան հնարավոր է, պիտի ձգենք։ Այս ձևով խմորը ավելի ենք բարակեցնում։ Հիմա մեջտեղից պիտի կտրենք։ Եվ փաթաթում ենք։ Նույն ձևով կվարվենք նաև երկրորդ գնդի հետ։ Հիմա մեր ռուլետը նորից քաշելով կերկարեցնենք և նույն ձևով կկտրենք։ Խոհանոցում կթողնենք մոտավորապես 20-ից 25 րոպե, որից հետո 350 աստիճանով կտաքացնենք ջեռոցը և կեփենք 35-ից 40 րոպե։ Ահա, մեր խմորը այսպիսի տեսք ունի։ Մինչ ջեռոցը դնելը կարող եք վրան քսել ձվի դեղնուց կամ եփվելուց հետո ցանել շաքարի փոշի։ Ես այսօր շաքարի փոշի կցանեմ։ Մեր կաթնահունցը եփվեց, քանի դեռ տաք է, 2 ճաշի գդալ շաքարի փոշի կլցնենք ցանցի մեջ, կցանենք վրան, սառելուց հետո կմատուցենք։ Բարի ախորժակ։